Ամենաշնորհակալ եմ։ Պարոն Գևորգյան, նախ շնորհակալություն ձեր դիտարկումների համար, իրոք կարևոր է, ուղղակի ուզում եմ ասել, որ այդ վարչարությունը, որ բարդ է, օրինակ 200 մետր է խանութը, 190 թե 210, կարծեմ ոչ պակաս բարդ կլինի նաև այդ ստիկերները գնալ ստուգել, այսինքն տեսնենք այդտեղ ստիկերը կպցրած, կպցրած չի, ճիշտ է նա կպցրած, հետո մեկ էլ մի հատ էլ ստուգենք, տեսնենք արդյոք այդ որ բուսական յուղեր պարունակում իր ճիշտ ստիկերով տեղնա, թե տեղը չի, ամենաճիշտ տարբերակը հենց այն պրոցեսն է, որ կարծիքով մեկնարկել է ԵԱՏՄ-ում, ուստեղ լոբինգի հարց չի կամ ինչ-որ մենակ Հայաստանի շահը չի, եթե բոլոր երկրների շահերից բխում է, ուրեմն այդ նշանակում դա պիտի առանց խոցուն դոտի, եթե ինքը նորմալ լուծում է, գնա առաջ, 200 մետրի հետ կապված այդ առաջարկը մենք ենք արել, հիմա դա պիտի քննարկենք զուտ նրա համար, որպեսզի գոնեն փոքր խանութերին այդ տեխնիկական անհարմարությունը չպատճառենք, որտեղ որոշ դեպքերում կարող է հնարավոր չլինի, եւ գլոբալ առումով էլ ամենամեծ հարցի լուծումը սպառողների գրագիտության ավելացումն է, մենք ինչ էլ անենք, այդ ձեր ասած մոլորեցման դեպքերը պարզ է, որ կլինեն, դուք հիմա խոսում եք հենց կոնկրետ այն մարդկանց մասին, որոնք որ միտումնավոր մոլորեստում են, այսինքն շփոթության աստիճան ինչ-որ բաներ են անում, մի շտիֆտը մեծ են գրում, մեկը փոքր, բայց այս կարգավորումին բոլորի վրա է տարածվելու, այսինքն այս դարակաշարերի դեպքում անկախ նրանից մարդը մաքուր սննդամթերքը վաճառում, թե արհեստական յուղով, իրանք ստիպված ընկնելու են այս կարգավորումների տակ, ես ձեզ խնդրեմ այդ պրոցեսով, եթե դուք եք զբաղվում ԵԱՏՄ այդտեղ կանոնակարգերի մասով, մեզ էլ տեղյակ պահեք, եթե պետք է մենք էլ այդ առումով, եթե կարող ենք օգնել, թեկուզ ինչ-որ նամը գրելով կամ առաջարկանելով, որը կարագացնի պրոցեսը, արագացնենք, դա եթե եղավ, այս կարգավորումը ինքը իմաստը կորցնելու է, սա կարիքը չի լինելու էլ։ Ձեզ տրամադրեմ, եթե թույլ տաք էլ։ ԵԱՏՄ կանոնակարգ է, այսօր էլ այնպես է կարգավորում, որ եթե բարեխիշտ տնտեսվարող լինեն, մարդը սպառողը չի շփոթվի, այսինքն նորմալ ասում է, մակնշում արա, հիմա քանի որ սպառողը խանութից գնելուներ կատալիս պետք է գրադարան չմտնի և սենց պետք է ամիջ չկարդա, մենք ասենք գունային տարբերակում է դրեք, այսինքն կարգավորում կա, հիմա ասում ենք, քանի որ բարային կարգավորումները շատ հաճախ են կարելի չեն, եթե գունային կարգավորում անենք, բայց բուսական յուղը ինքը արհեստական, ինքը ուղարկի կենթանական ծագման փոխարեն բուսական յուղը, իհարկե կան դրան լավ, վատ կամ ըստ ցանկության, պալմայի յուղ, կոկոսի յուղ, որոնք օրգանիզմից մեկը շուտ է դուրս գալու, մեկը ուշ է դուրս գալի, այդ սիկյանները ինչի ասում, մենք ֆիլտր ենք դրում, մենք չենք ասում, մենք գնալու ենք խանութներին սկսենք ստուգում անել, մենք ասում ենք հարգելի խանութներ, հարգելի վաճառքի կետեր, դուք տնտեսվարուններ, երբ որ բերում են նման ապրանքներ, ուղարկի իրարից առանձնացրեք, որտեղ ավելի կարևոր է ստեղ սպառողի շահերի պաշտպանությունը, ով պետք է գնում կատարելիս հստակ պատկերացում, դե այստեղ երկու ֆիլտր կա, ըստ բանի տեսչական մարմիններն են, չէ՞, ճիշտ եմ հասկացել, տեսչական մարմինը, իսկ մենք մեր վերահսկողությունը անելու ենք անկախ այս կարգավորմից, այս կարգավորմը ինչու ենք բերել, որ մենք խոսք էինք տալի, ասում էինք, որ կանխարգելիչ ֆունկցիա ենք անում, որ մեր ֆունկցիան միայն post-factum պատժելը չէ, ասում ենք եկեք մի հատ ֆիլտր դնենք, ստեղ խախտումների քանակը էականորեն կկրճատվի, հիմա հա 200 մետր է, որ սահմանափակ էլի է կրճատվելու խախտումների քանակը էական, մեր այսպես ասած մոտիվացիան իրականության մեջ դառնալու է, ես ասում եմ ուղղակի, որ ձեր կյանքը չբարթանա եւ տերության կյանքը չբարթանա եւ հետո չասենք այն 200 մետրից փոքրացի մարզերում ոչինչ, թող մի քիչ մոլորվեն, դա համար ասում են թերապես այդ կարգավորում կարելի համատարած դարձել, թող մի քիչ դժվար լինա, ժողովրդ այդ մարդիկ սննդամթերք են վաճառում, ամենակարևոր բանը, հիմա օրը 5 անգամ իր այսպես ասած ծառնարանը դասավորում թե չէ, բայց եկեք հասկանանք, որ սննդամթերք է, դա այն սննդամթերքն է, որ գնում են ուտում են այդ գյուղի բնակությունը, երեխաները եւ այլն, եւ անկեղծ ասած պետք է մարդը գիտակցված գնում անի, օրինակ ես չէի ցանկանա, եթե ես ուզում եմ երեխայիս ազմար թթվասեր գնեմ, գնամ օրինակ կոկոսի յուղով թթվասեր առնեմ, ու ինչի, որովհետև մի քիչ խանութի համար անհարմար է, այսքան է ճիշտ, բայց էլ սրա հետ կապված որևէ մեկտաբանություն չունեմ, ոնց կորոշեք, մենք տենց